Ծաղիկները լավ ջուր տեսած ծաղիկներ են։ Երբ որ անձրև է գալիս, ներս անձրև է նաև։ Լավ ջուր տեսած այս ծաղիկներն այսպես փարթ համաճում են Գյումրու մարզական բարձրագույն վարպետության դպրոցում։ Այստեղ մարզիկ մարզուհիներին հավասար նաև ներկային ճնշղուկներն ու ագրավները։ Տարին բոլոր, հատկապես ցուրտ եղանակներին են փետրավորները ծակծկված տանիքից ներս մտնում, բայց դուրս չեն գալիս։ Թռում են այս կոմենքում, խփում են իրենց պատերին, պատուհաններին։ Սատկում են, ինչ է դուրս։ Երկաթե կոնստրուկցիայից կազմված այս մարզադպրոցը 2004-ին է հանձնվել Արտաշես Ներսիսյանի տնօրինությանը և սկսել է գործել որպես մարզական բարձրագույն վարպետության դպրոց։ Հենց առաջին ձմեռն էլ պարզվել է, որ որքան էլ ջերուց են տարածքը, այն չի տաքանա։ Պատճառը, սակայն, գտել են միայն այս տարի։ Սենդվիչները, որոնք այդ պատերն էին կառուցված, դրանք պետք է լինեին փրփուրով լիքը, բայց մենք հետո հայտնաբերեցինք, երբ որ բացեցինք տեսից շինարների հետ միասին, նախագծողների հետ միասին, մենք տեսանք, որ այնտեղ դադարգություն էր և հիմնական է ցրդի այդ պատճառը հենց սա էր։ Ջերուսման ծախսերը ծմրան շատ էր, միջև հասնի, եթե մենք մի քիչ խղճերս կորցնենք, կհասնի 1 միլիոն և ավելին։ Դրա համար մի քիչ ավելի շատ չենք տականում, բայց այնքան ենք տականում, որպեսզի մարզադպրոցի աշխատանքը չխատարվի։ Մասնագետները եկել ուսումնասիրել, որոշել են կառույցն ամբողջովին փրփուրապատել, տանիքը փոխել, այս կերպ հնարավոր կլինի ներսում ջերմություն ապահովել, անձրևի ժամանակ էլ չթրջվել։ Գյումրու մարզական բարձրագույն վարպետության դպրոցում տանիքի նորոգումից բացի այլ աշխատանքել է իրականացվելու այն դահլիճը, որտեղ պարապում են գեղարվեստական մարմնամարզության և ըմշամարտի հաճախող մարզիկ մարզուհիները պատով առանձնացվելու է ծանրամարտի դահլիճից, քանի որ ձայները հիմնականում ծանրորդներին շեղում են, թույլ չեն տալիս կենտրոնանալ։ Այս պահին դպրոցը մոտ 280 սան ունի և լուրջ հաջողություններ։ Արմենու Հիմինասյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։